У меня давно было желание познакомить вас с героем сегодняшнего нашего выпуска. Это известный британский, иранский и армянский картограф Рубен Галчян. Человек, который по крупицам со всего мира собирал исторические, с древнейших времен до наших дней, карты региона, карты Армении. Наверняка вы знакомы с его книгами, которые переведены на разные языки мира, где все эти карты наглядно продемонстрированы. Итак, Рубен Галчян, сегодняшний гость нашего эфира. Рубен Галчян, с каких времен на исторических мировых картах появляется впервые название Азербайджан севернее Аракса? Азербайджан, ինչպես գիտեք, հին անունը պարսկական նահանգներից մեկը, որը մենք հայերս կոչում ենք ատրպատական, հին անունը. Բայց դա գտնվում է Արաքսից հարավ, Պարսկաստանի սահմանների մեջ. Արաքսից հյուսիս առաջին անգամ Ադրբեջան անունը երևաց 1918 թվականին. Դրանից առաջ այդ շրջանի վրա ոչ մի քարտեզում, բացի Ադրբեջանի Հանրապետության գծած քարտեզներում, Ադրբեջան անունը գոյություն չունի. То есть получается, иначе говоря, что нет никакого северного Азербайджана, западного Азербайджана. Есть один Азербайджан, который сейчас находится в Иране. Ինչպես հյուսիսային հարավային Ադրբեջանները, ինչպես որ արևմտյան Ադրբեջանը, Ադրբեջանի Հանրապետության գիտնականների հորինած անուններն են. Այդպիսի անուններ գոյություն չունեն և միայն դրանք գործածվում են այն նպատակի համար, որպեսզի իրենց ասելով փաստեն, որ Ադրբեջանը մեծ երկիր է եղել, ռուսները և պարսիկները բաժանել են երկու մասի, հյուսիսային Ադրբեջան, հարավային Ադրբեջան, իսկ հայերն են եկել բնակվել այդ մեկ մասի վրա, այսօրվա Հայաստանի Հանրապետությունը, որի անունը դրել են արևմտյան Ադրբեջան իրենք։ Իրենք ասում են արևմտյան Ադրբեջանը օղուս թուրքերի հայրենիքն էր, նրանք այդտեղ են եղել միշտ, արդեն 5000 տարուց ավել։ Իսկ իրենք շարավիղներն են օղուս թուրքերի։ Իսկ երբեմն, երբ որ եվրոպացի մասնագետների հետ են խոսում, իրենք ասում են, իրենք կովկասյան աղվանների, քրիստոնյա աղվանների սերունդներն են։ Ուրեմն սերունդները տարբեր տեղից են։ Իսկ այդ դրա համար, որպեսզի փաստեն, որ իրենք տեղում են եղել, նրանք ասում են, օղուս թուրքերը արդեն 5000 տարուց ավել այստեղ են բնակվել։ Միշտեղ մասնագետները գիտեք, որ դա արդեն 7-8 տարից հետո եկած ժողովրդի կենտրոնական Ասիայից։ Вот хорошо, допустим, вот лично вы, какое бы название дали новообразованному государству Республики Азербайджан? Правильнее называть Ширван или Кавказская Албания? Честно сказать, Кавказская Албания հնարավոր չի կանչել այդ անունը, քանի որ այդ անունը պատկանում էր քրիստոնյա մի ժողովրդի, որի որը Կովկասի ժողովուրդն է, եւ Կովկասյան երկրներից է, Կովկասյան ժողովուրդները։ Ժամանակին, քանի 100 տարի արդեն այդ շրջանի ընդհանուր անունը Շիրվան էր, որը եվրոպական քարտեզների մեջ բոլոր տեղ կտեսնեք, ինչպես էս գրքի մեջ էլ նկատելի է։ Նույնիսկ Օսմանյան քարտեզներում այդ շրջանը կոչվում է Շիրվան մինչև 1915-16 թվականները, դրանից հետո է որ փոխվել, բայց այդ անպարսկաստանի անունը ճիշտ ասած, երբ որ խորհրդային միությունը փլուզվեց եւ հանրապետությունը անկախ դարձան, այն ժամանակ ես Պարսկաստանում էի ապրում եւ պարսիկները սպասում էին, որ Ադրբեջանի սովետական հանրապետության անունը կդառնա Շիրվան, ոչ թե կդառնա նույն հետ կմնա նույն Ադրբեջան։ Քանի որ երբ 1918 թվականին այդ անունը դրվեց, այսօր երկրամասը կոչվեց Ադրբեջան, քաղաքական նկատառում նորովներ էր։ Վլադիմիր Բարտոլդը 1925 թվականին Բաքուի համալսարանում դասախոսության ընթացքում, դա գիտեք, մասնագետ էր արևմտյան Բարտոլդը, вообще называю отцом азербайджанской истории. Բարտոլդը ուրեմն ասում է, որ երբ որ ուսանողներից մեկը հարցնում է, ինչու է այս շրջանում
Ադրբեջան կոչվում, անունը չկար մեր։ Բարթոն դուր չէր սիրում քաղաքականություն խառնվել, այդտեղ ճարահատյալ ասում եմ, այս, այս անունը դրվել է միայն այն նպատակ, որ ապագայում մենք Արաքսից հարավ հողերն էլ տեր դառնանք, մենք պահանջենք, որ նա մեր երկիրն է, ասենք մեր երկիրն է։ Դա Բարթոլդի ասածն է Բաքվի համալսարանում 1925 թվականին։ Вы родились в Иране, насколько я знаю. Скажите, как Иран относится к тому, что большая часть иранской культуры, иранской топонимики используется Азербайджанской республикой? Например, тот же Низами Генджеви или Бабак, или тот же наименование Азербайджан, это же все из культуры Ирана. Есть ли в Иране какая-то антидефамационная лига? Борется ли Иран за свою культуру с республикой Азербайджан? Ճիշտ է, Պարսկաստանը մեծ խնդիր ունի դարձիկ եւս այդ մասին եւս, քանի որ Պարսկաստանում ապրում են թրքախոս ազերբայջանցիներ, ազերիներ, ասեմ։ Ազերի տարբեր ժողովրդի անունը։ Պարսկաստանի ժողովուրդը հյուսիսային ադրբատական, հյուսիսային ադրբեջանը Պարսկաստանի Արաքսից հյուսիս գտնվող ժողովուրդը ժամանակին կոչվում էր ազերի։ Ազերիները հնդ-եվրոպական ցեղից են։ Այսօրվա Թեհրանի համալսարանի գենետիկ հետազոտությունները ցույց են տալի, որ Միջին Ասիայի գենը Պարսկաստանի ադրբատականը միայն 8% է։ Այսինքն նրանք բնիկ ժողովուրդ են, որ իրենք կոչվում էին ազերի։ Երբ սելջուկները և մոնղոլները կանգրավեցին այդ շրջանը, 14-15-րդ դարերի ընթացքում, քանի որ բոլոր իշխողները թրքախոս էին, կենտրոնական Ասիայից եկած թուրքեր էին, նրանց լեզուն թուրքերենն էր, աստիճանաբար իշխողների լեզուն անցավ ժողովրդին և ժողովրդի իր լեզուն աստիճանաբար պարսկերեն պահլևի դիավերեկտից փոխեց, դարձավ թուրքերեն։ Այս մասին պարսիկ լեզվաբան Ահմեդ Քասրևին գրում է, երբ մեր ժողովրդի հնդ-եվրոպական լեզուն պարսկերենը, պարսկերենի, որ բաներից էր, շարաբիղներից էր լեզուն, նա ճնշման տակ, իշխողների ճնշման տակ անհետացավ, պատճառն այն է, որ մենք գրավոր լեզու չունեինք։ Իսկ նույն շրջանում ապրող հայերը, քանի որ գրավոր լեզու ունեին, իրենց լեզուն պահեցին։ Հիմա էլ նույնիսկ Պարսկաստանի ադրբադագանի որոշ շրջաններում, սարերի մեջ հեռուն գած գյուղերում խոսում են իրենց հին լեզվով, որոնք հարզանի, թաթի տարբեր անուններ ունեն, տարբեր դիալեկտներ, դեռ խոսում են այդ լեզվով։ Եվ պարսիկները մեծ պրոբլեմ ունեն, որ քանի որ այս տարիներ Ադրբեջանի պրոպագանդի արդյունքով, այն է, որ տեղի ժողովուրդը, տեղի ադրբեջանցիները, քանի որ նույն լեզուն են խոսում, ինչ որ Բաքվի ադրբեջանցիները, իրենք կարծում են մեծ մասամբ, որ նույն ցեղն են, և Ադրբեջանի Հանրապետությունը շատ մեծ բանով օգտվում է դրանից, հսկայական դրամը ծախսում, ունեն ռադիոյի կայարան, ունեն տելևիզիոնի կայարան, ցրում է Պարսկաստանի սահմանները դեպի ամբողջ ժամանակ այդ պրոպագանդի համար։ Եվ այդ ձևով պարսիկները մեծ խնդիր ունեն, քանի որ իրենք էլ պիտի զգուշորեն վարվեն իրենց ունեցած ժողովրդի հետ, առաջի հերթին պիտի իրենց կրթեն, որ հասկանան իրենք ազերի են, ոչ թե Բաքվի ժողովուրդն է ազերին, Բաքվի հեռվի ժողովրդի, գիտեք, մինչև 1936 թիվը իրենք իրենց կոչում էին թաթարներ կամ թուրքեր։ Սիբա նզվալի մուսուլման։ Մուսուլման ընդհանուր լեզուն էր, այո, ընդհանուր նույն լեզուն մուսուլման էր։ Այդ պատճառով էլ, երբ իմ ես գիրքը Ադրբեջանի ուրեմն ներծարարությունների մասին է հրատարակեցի, Պարսկաստանի դեսպանը ինձ այն կանչեց և խնդրեց, որ ես իրավունքն որ ես թարգմանեմ պարսկերենի։ Это на фарси его же, да? Այս նույն գիրքը Թեհրանում հրատարակվել է պարսկերենով։ Այդ պարսկերենով նույն քարտեզներն էլ գրքի վերջում կան, ունի ինչ-որ սրանք, քարտեզների անալիզը։ Скажите, еще есть такой вопрос. Государство сефевидов, Каракоюнлу, Аккоюнлу, которые в Азербайджане считают своим государством, так как династия Каракоюнлу и Аккоюнлу были тюрками. И там преподносится в Азербайджане так, что не Азербайджан был в составе Персии, а наоборот Персия была в составе Азербайджана.
И как можно вот здесь объяснить, правда ли, что Каракоюнлу, Аккоюнлу, ну это понятно, что тюркская династия, что это именно те самые азербайджанцы, которые вот сейчас живут, скажем, в республике Азербайджан, а государство это было их. Գիտեք, ժամանակին թրքախոս ժողովուրդներ, երբ որ եկան Պարսկաստանը գրավեցին Թուրքիայից, մեծ մասը նրանք ընդունեցին պարսկական մշակույթը։ Եվ պարսկական մշակույթից օգտվելով իրենք իրենց առաջացրին, որոշները պահելով իրենց լեզուն, որոշները աստիճանաբար լեզունը փոխեցին պարսկերեն դարձրեցին։ Սաֆևիդների լեզուն սկզբնական շրջանում թուրքերեն էր, հետո երբ որ արդեն փոխադրեցին դեպի Սվան, դարձավ պարսկերեն իրենց լեզուն, պաշտոնական լեզուն։ Նրանք ընդունեցին պարսկական մշակույթը։ Насколько я знаю, сам Сафеви, он уже не был тюрком, пока он стал Сафевим. Сафеви. Там и курдские у него корни, я знаю, есть, да? Տարբեր խառնուրդներ են, այո։ Իսկ եթե գալիս ենք այսօրվա Ադրբեջանի ժողովրդին, ասենք, իշխանությունները, հատկապես նախագահ պարոն Ալիևն ասում է, մեր ժողովուրդը միատարր է, բոլոր մենք ունենք մեկ պատմություն, մեկ մշակույթ։ Քաջություն պետք է ունենալ, որ ընդունես, որ քո երկիրում ապրել են բազմացի ցեղեր, եղել են ադրբատականցիներ, պարսիկներ, մոնղոլներ, թուրքեր, չգիտեմ, Աղբոյնլու, Ղարաբոյնլու, մոնղոլներ եւ այլ թեմուրի ցեղեր եւ դրանց բոլորի խառնուրդն են։ Նրանք խառնուրդն են բոլորի։ Գոնե ընդունեն, որ մշակույթներն են, նրանց մշակույթի խառնուրդն են։ Այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ հպարտությամբ ասում է, որ մենք ամեն մշակույթի խառնարան ենք։ Ամեն մշակույթ եկել է խառնվել է, մերը հարուստացրել են, մենք մեր այդ մշակույթը, որ ամերիկյան մշակույթ է, կազմված է տարբեր երկրների մշակույթից։ Իսկ Ադրբեջանը ճիշտ հակառակն է ասում։ Ինքը ծնված լինելով 1918-ին, չունենալով ոչ ազգություն, ոչ մշակույթ, իր ազգությունը, մշակույթը, քանի որ մշակույթ կա ժողովրդի ապրելու, ապրած ժողովրդի մշակույթ ունի, պատմություն ունի։ Եթե կոչում ես ազերբեջանական մշակույթ եւ ազերբեջանական պատմություն, այդպիսի գոյություն, բան գոյություն չունի։ Ուրեմն ինչ պիտի արվի, պիտի հարևաններին նրանք, որ այդտեղ են ապրում, յուրացնեն, ասեն նրանք այդտեղ չեն ապրել, սա ինչ որ եղել է, ինչ որ տեսել եք մեր։ Такой вот вопрос, это очень важный вопрос, учитывая, что сейчас в мире идет информационная война, впрочем, не только между Арменией и Азербайджаном, да, информационная война, сейчас и Россия, и Украина, много других стран и народов ведут такую политику. И картография, современная картография, она проявляет свет на многие вопросы. Можно доказать через карты все, что угодно. Но в то же время в мире, в сетях интернета гуляют очень много карт, в кавычках, исторических, которые были нарисованы от руки современниками. И в Азербайджане таких карт тоже очень много. Вы об этом знаете. Как мировая картография, ученые, люди, картографы к этому всему относятся и наказывают ли за это? Գիտեք ինչ, երբ որ մասնագետն են նայում այդ խնդիրների, պրոֆեսիոնալ մասնագետը, ամիջապես հասկանում են, սա կեղծիք է։ Բայց երբ որ իրենք գրքեր են հրատարակում, հազարավոր, լավ, գեղեցիկ, գունավոր, մեծ կազմերով գրքեր, և ամբողջ աշխարհով մեկ բաժանում են, չեն վաճառում, բաժանում են համալսարաններում, գրադարաններին եւ այլն, որ ընդեղ գծված է, որ այս Ադրբեջան է, այստեղ Հայաստան չկա, Պարսկաստան չկա, չգիտեմ ինչ նման բաներ, երբ որ բոլորը սրանք համալսարաններում ծրված լինի, եւ դրա հակառակ իրականությունը ցույց տվող գիրք չլինի, ուսանողը ինչ պիտի սովորի? Դե աստիճանաբար նույները կվերցնի, տարիներ կարդալուց հետո կընդունի, որ սա իրականություն։ Օրինակ վերեն ձեզ, Բունյատովը շատ հիմարություններ է գրել իր գրքերի մեջ, որ իբր թե 6-րդ դարից սկսած արաբները այս երկու ադրբեջաններին կոչում են հյուսիսային եւ հարավային Ադրբեջան։ Արաբները մինչեւ 8-րդ դարի գրականություն չունեին, 6-րդ դարում գրականություն չկար արաբերեն։ Քոր աշխարհագրական գրականություն սկսում է 9-րդ դարից արաբականը եւ պարսկականը, իսլամիկը։ Եվ դրանց վեց ոչ մետեղ հյուսիսային հարավային Ադրբեջան չկա։ Բունյատով է դրում իր գրքում, ամերուկուհի
Brain-ը Schaefer-ը անունով մեկը, որ Ադրբեջանի պատմություն է գրում, ներկայացնում Altstadt անունով մեկը, Altstadt, որ ամբարի Ադրբեջան պատմությունն է գրում, իր գրքում, պատմության գրքում գրում է Ադրբեջանը հյուսային և հարավային գոյություն ունեցել տարի, հղում է անում Զիա Ինչպես ասացի, երբ որ օտար մասնագետն է նայում քարտեզներին, նրանք հասկանում են, որ իրականություն չի, սա կեղծված, սարկված քարտեզ է։ Միշտ էլ, քանի որ ուսանողները ուրիշ բան չեն տեսնում համալսարաններում, եթե միայն սա տեսնեն, ուրեմն պիտի հավատան դրան։ Դրա համար ես աշխատեմ, և օրիգինալը գտնելը, նայել ամեն մարդու բան չի։ Պիտի առաջին իմանաս, որտեղ կա աշխարհում շատ տեղեր չկան ասի հին քարտեզները ազվագյուտեն։ Դրա համար ես որոշեցի սրանից 15 տարի առաջ, որ ես, որ մտնում էի բրիտանական գրադարան, Փարիզի գրադարան, չգիտեմ, Նյու Յորքի գրադարան եւ այլն ամեն նայում էի, որոշեցի կարևորները հավաքեմ մեկ գրքի մեջ։ Այստեղ 160 քարտեզ կհավաքած աշխարհի ամեն ծայրերից, որը ցույց է տալի աշխարհի այս շրջանի իրավիճակը ինչպես է։ Եվ այս քարտեզներով նայողը կարող է սկսի վերց դարմեր դարդությունից առաջ, մինչև այսօրվա օրը տարբեր մասնագետների, իսլամական, հունահռոմեական, արևմտյան, կրոնական, բոլոր տեսակ քարտեզների մեջ նայելով, կարող է անդրադառնալ ինքը տեսնի, որտեղ Հայաստանը կա, որտեղ Վրաստանը կա, որտեղ մյուս հարևան երկրները կա, Պարսկաստանը կա, իսկ որտեղ Ադրբեջանը կա։ Ադրբեջանը բոլոր այս քարտեզների մեջ երևում է 1918 թվականին, նրանից առաջ ոչ մեկ Ադրբեջան գոյություն չունի։ Ես երկու գիրք եմ գրել։ А если встречается, то на территории Ирана. Այո, Իրան Պարսկաստանի նահանգներից մեկն էր Ադրբեջանը։ Գիտեք, Ադրբեջանի անունը նախկինում եղել է, գիտեք ինչու է անունը Ադրբեջան գոյություն։ Да, да. Ատրոպետ, да, ատրոպետ։ Զարգացել է այդ անունը արաբների իշխանության ներքո Ատրոպաթենը, որտեղ Ռ-ն արաբերեն Զ-ն եւ Դ-ն բառնվում են իրար, Ատրոպաթեն, Ադրբադեն, Ադրբագյան, Ադրբիջան, Ադրբայջան, այդ է դարձել։ Միստեր հայերենով մենք պահել ենք հին Ադրպետի անունը։ Այդ շրջանի մենք չենք ասում Ադրբեջան, պարսկական Ադրբեջան, ասում ենք Ադրպատական, Ադրոպետի երկիր, սիչաս։ Այսօր էլ մենք դրան ասում ենք Ադրպատական։ Եթե հայերեն քարտեզների վրա նայեք, այդ շրջանի անունը գրած է Ադրպատական։ Скажите, ну не все, конечно, особенно среди молодежи, географы, картографы. Обычно человек заходит в интернет, среднестатистический, да, и первое, на что он может наткнуться, это сфальсифицированная азербайджанская какая-либо карта. Вот как отличить оригинал от подделки, вот на первый взгляд? Вот какие ваши рекомендации? Оригинал, чокес, ворвоны, ираканы, воры, ираканы, чьи. Առաջի հերթին կարելի է գնալ որևէ գրադարան, քարտեզի գիրք, ատլաս գտնել, որևէ ատլաս, որ նախքան 1918 թվականը գրած լինի, եւ վերցնել համեմատել, բայց պիտի հետաքրքրությունը լինի, պիտի ցանկությունը լինի այդ գործանելու։ Ես հիմա իմ բոլոր գրքերը ստերել եմ ինտերնետի մեջ, անվճար կարող եմ վերցնել բոլորը, քարտեզներով, բաներով նայելով։ Անցյալ օրը Yahoo-ի կայքի մեջ մեկ հատ օսմանական քարտեզ են դրել, օսմանական ատլաս, որի մեջ 24 քարտեզ կա 1803 թվի գրված, առաջին օսմանական ատլասն է։ Եվ այդ ատլասի 3 քարտեզի մեջ Հայաստանի անուն գրված է, Վան, Էրզրում, ամբողջ այդ շրջանի գրած է Արմենիստան, բայց իրանք էլ են նույն գործնարը, իրանք էլ ասում են, որ հայերը ստեղ մինչև 30 տարի առաջ ասում էին Թուրքիայի տարածքում երբեք հայ չի ապրել։ Հետո որ տեսան չի լինում, աստիճանաբար ասել են հայերը մեր թշնամիներն էին, մենք պարտավորված նրանց քշեցինք դուրս։ Знаете, вот вы провели уникальную работу, собрали, можно сказать, по миру карты средневековые, древние, приводите источники, и практически с древнейших времен до наших дней на всех картах мира Армения там, где она есть, там она и подписана. Где-то она больше занимала территорию, где-то меньше, как сейчас. Да? Это в отличие от Азербайджана. Скажите, какая ваша самая любимая карта? Любимая карта? Карта, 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 карта,
Ну, с Арменией понятно, с Азербайджаном тоже вы сказали, с какого периода впервые появилась надпись «Азербайджан, севернее Аракса». А касаемо Турции, какая самая старая карта говорит о наличии Турции в Малой Азии? Туркиян, որպես անուն, Թուրքիայի երկիր, որպես երկրի անուն, առաջ անգամ քարտեզում Երևան եկել էս քարտեզում 1513 թվականին Թուրքիա. То есть это первая карта, которую упоминает о Турции, территории Малой Азии. Сранից առաջ այդտեղում Թուրքիայի Արմենիա вот имеется, да? Да, вот парадоксально еще тот момент, что Армения на протяжении своей истории и теряла свою государственность, и обретала ее, и даже империю имела, но в то же время на всех картах мира она не теряла свое название, даже еще не теряла государственность. Сахманчика. Она везде имеется. А с чем это связано? Почему ее обозначали? Даже когда в Армении не было государственности. Ацензес. Эт шерджанере кочим эн жоговорти ануно ворте апрумер. А, вот так вот. То есть границы еще не обозначались, только там, где народ. Вот это сахманнеры похвумен. Если мек такаур ужере гравуме сахман, я говорю, или это кашуме вай. Попохагане, минчев картезы не карен, карава похви. Вы знаете, вы сейчас сделали очень такую плохую подсказку азербайджанцам. Потому что, когда они рисуют старые карты Азербайджана, они указывают границы. Вы сейчас им подсказали, они теперь не будут этого делать. Исламакан картезнерим, сахманчика, вочмеки, сахманчика. Шерджаны кочме, энжо вортианы ворте гапрумер. Գիտեք, որ Եվրոպայում, Ամերիկայում, բոլոր երկրներում, մինչև 1923-24 թիվը քարտեզների վրա, Վանից մինչև Սևանի մոտ, մինչև Արցախ, ամենի վրա գրված է Արմենիա. Ինչու? Որովհետև բոլոր հայերն, մեծ մասը տեղի ժողովուրդը հայեր ապրում. Իսկ երբ որ 18-20 մինչև 23 թվականը հայերը մաքրվեցին այդտեղից, Օսմանյան պետությունը ցեղասպանության միջոցով հայերին ջնջեց, պահանջ դրեցին Արմենիա անունը հանեք. Даже тот период, когда там, где мы сейчас находимся с вами, в Ереване, да, здесь называлось Ереванское ханство, принадлежало Персии, армян-то было здесь тогда очень мало, потому что они были Шахом Аббасом переселены. Ай, ай, черт, ерек, в то же время называлось Арменией. Ай, ну и не сет джамуна, кар, Хаястан, и кучу, да. Это Евгений Шерджан, если Բոլոր քարտեզները նայեք, այս գրքիս մեջ քարտեզ կա 1925 թվականի Encyclopedia Britannica։ Եվ հատուկ ես նշել եմ։ Դա, 1925 թվականին է գծվել այս քարտեզը, ինչու պիտի Հայաստան գրեն Հայաստան։ Որտեղ հայեր էին ապրում։ Իսկ երբ որ այլևս հային չէին ապրում, Թուրքիան իրավունք տվեց իրան ասելու, որ Արմենիա անունը հանեք։ 1925 թվականից հետո քարտեզների վրա այդ անունը Հայաստան, Արմենիա անունը չկա։ Спасибо вам большое. Вы делаете очень большую работу. Я давно хотел с вами встретиться на самом деле. И вот эти карты, когда я первый раз с ними столкнулся, это был просто подарок судьбы, потому что в своих выпусках я очень часто к ним обращаюсь. А я обычно редко когда обращаюсь к армянским источникам. Потому что вести информационную, скажем так, войну, чего приходится нам это делать, да, чтобы защищаться как-то, оперировать армянскими источниками было бы не очень правильно. Пусть азербайджанцы оперируют азербайджанским, потому что у них нет других источников. А у нас, слава богу, этого много. И то, что вы собрали карты по всему миру, и это недалеко не армянские карты,
Вот за это вам огромное спасибо. Стегум хайкакан картес чика баси верчи երկու երեքատը. Բոլորը իսլամական, իտալական, գերմանական, հունական, հռոմեական, չգիտեմ, եւ արաբական բաշխական կարտես։ Спасибо большое. Это был Рубен Галчан. Ну, а мы с вами увидимся на будущей неделе. До свидания.